Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր ձեզ բերել եմ մեղրով տորթի յուրահատուկ բաղադրատոմս, անչափ համեղ, նուրբ թխվածք է ստացվում, իսկ դուք բաժանորդագրվեք և եկեք գնանք միասին պատրաստենք։ Հաստակ տիրով կացայի մեջ ավելացնում ենք 3 հատ ձու, 200 գրամ շաքարավազ, 100 միլի ձետ և 3 ճաշի գթալ մեղր։ Սիրելիներս, բաղադրիչների քանակը մանրամասն նկարագրության բաժնում գրել եմ։ Խառնում ենք, ավելացնում ենք 2 ճաշի գթալ կակաո, կակաոն անպայման մաղում ենք։ Եվ տեղափոխում ենք մարմանդ կրակի վրա մի քանի րոպե, մինչև շաքարավազը հալչի։ Հենց տեսնում ենք շաքարավազը հալվեց, պետք չի շատ թողնել կրակի վրա, անընդհատ խառնում ենք։ Հենց տեսնում ենք շաքարավազը հալվեց, ավելացնում ենք 1 թեյի գթալ սոդա։ Հենց տեսնում ենք սոդան փրփրեց, ավելացնում ենք այլուրի 1/3 մասը։ Ընդհանուր մեզ անդրաժեշտ է 350-ից 400 գրամ այլուր, ոչ ավել։ Խառնում ենք, այնուհետև հեռացնում ենք կրակի վրայից։ Սկսում ենք անընդհատ խառնել, մինչև խմորը սարի։ Տակ-տակ այլուրը չենք ավելացնում, այնուհետև ավելացնում ենք քիչ-քիչ այլուրը և խառնում ենք։ Զանգվածը խտանալուց հետո տեղափոխում ենք սեղանի վրա։ Այսպես, խմորը շատ չենք ունցում, ընդհանրապես սկսում ենք այսպես հավաքել և բաժանում ենք մասերը, ես բաժանել եմ 6 մասի, մի մասը ավելացել է կողքերի խմորից։ Ընդհանուր 7 մաս, 7 շերտ։ Այժմ սկսում ենք բացել, ես բացել եմ 27 սանտիմետր շարավղով, դու կարող եք մի փոքր մեծ կամ մի փոքր փոքր, դա կապ չունի։ Այսպես, և տեղափոխում ենք ջեռոց, 180 աստիճանի տակ, 3 րոպեում թխվում է։ Շատ նուրբ փափուկ շերտեր են ստացվում։ Շերտերը պատրաստ են, կողքերից հեռացրել եմ այս խմորները, որովհետև մեզ պետք են։ Այժմ անցնենք կրեմին, կրեմի համար վերցրել եմ 300 մլ սերուցք, 33%-անոց սերուցք եմ վերցրել, սերուցքը հարում ենք, այնուհետև քիչ-քիչ ավելացնում ենք խտացրած կաթ, կարող եք նաև եփած կրեմ ավելացնել։ Քիչ-քիչ ավելացնում ենք և խառնում ենք, մեզ անհրաժեշտ կլինի 1 տուփ խտացրած կաթ։ Այսպես շատ համեղ, թեթև, արագ կրեմ է ստացվում։ Նաև մի փոքր վանիլին ենք ավելացնում։ Եվ վերջ, մեր համեղ կրեմը պատրաստ է։ Այժմ եկեք հավաքենք մեր տորթը։ Այսպես շերտ-շերտ կսում ենք կրեմը և հավաքում ենք։ Այսպես խմորը ամբողջությամբ տարածում ենք կրեմով։ Այսպես ծայրերի խմորները փշրում ենք և գեղեցիկ այսպես կողքերն ենք տարածում։ Ձևավորում ենք մեր տորթը։ Այնուհետև 100 մլ սերուցքը մի փոքր տաքացնում ենք և ավելացնում ենք շոկոլադ։ Ես վերցրել եմ դառը շոկոլադ, լցնում ենք սերուցքի մեջ, որպեսզի հալվի։ Հենց հալվեց կավելացնենք մեր թխվածքի վրա։ Այսպես տարածում ենք։ Եվ վերջ, գեղեցիկ, համեղ, նուրբ թխվածքը պատրաստ է։ Խորհուրդ կտամ, կտրելուց առաջ տանակը մի փոքր թրջեք։ Տեսեք ինչքան նուրբ գեղեցիկ թխվածք է ստացվել։ Պատրաստեք, հաստատ չեք փոշմանի, շատ համեղ է։ Եվ իհարկե չմոռանաք բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք իմ հետագա տեսանյութերը։ Ցտեսություն բոլորիդ։